Վստահ եմ, բոլորս ունենք ընկեր, որ շատ սնահավատ է։ Ախր նես բաների ա հավատում, որ մի թավուր ես լինում։ Ժամը 7-ից հետո զիբիլ չի թափում։ Մկրատը բաց վիճակում չի թողում, որտեվ էդի վատ նշան ա։ Կատուն դեմով անցնում ա, երեք անգամ պտտվում ա։ Ну ախր, это невозможно։ Մեկ-մեկ ուղղակի նես բաներ ասում, որ ես մտածում եմ, ինքն ա հորինում, ինքն է դրան սկսում ա հավատալ։ Լիֆտի կնոպկեն եթե բութ մատով չսեղմես, տատիդ նույն օրը կմահանա։ Ինքը գիտեք որ ընկերն է, որ Instagram-ում նկար ա ելնում, վրեն գրած ա՝ «Ուղարկիր այս նկարը 10 ընկերներիդ, որպեսզի ընտանիքդ առողջ լինի»։ Ու ինքը ուղարկում ա։ Այն օրը ասում ա՝ պետք ա աշխատանք գտնեմ մինչև 300 000 աշխատավարձով, թե չէ կմեռնեմ։ Ու հարցը գիտեք որն ա, որ գտնում ա։ Imagine Live-ում ընդունվել ա որպես լայվ խաղավար, հիմա բարձր աշխատավարձ ա ստանում ու համատեղում ա ուսման հետ։ Եթե տենց աշխատավարձ ստանալու համար ես է պետք ա ինչ-որ ублյուդский բանի հավատամ, սկսեմ հավատալը։ Հոգնած ես, ներվային ես, աշկդ սկսում ա թրթռալ, ինքը ասում ա՝ ափդ պաչում ես, դնում ես աշկիդ երեք անգամ ու անցնում ա։ Ուզում էի ասեի, այ դիագնոզ, քեզնից ա թրթռում աշկս, հասկանում ես։ Աբսեն ընկնում, ջարդվում ա, ասում ա՝ չարը խափանվեց։ Բա դուխի ես սաղ մնացել, եթե չարը խափանվեց, կասես ինձ։